da, ճիշտ է օրենքը ինձ հնարավորություն է տալիս ճանաչել դաշնային պարտադրները, բայց նախապես հնարավոր է հասցը իհարկե դամեծապես կախված էր ձեր անձնակից Ստեփան Մանուկյանի բարձրացված հարցի հետ կապված ինչպես կարողանալ է ունկայուս ես հնարավորություն Հայկական դատավարության սուրբ վարույթը դուրս է գնում դատավարական բոլոր կարգավորումներից, դու ապօրինաբար ինձ թույլ տվելու առավելացելու, որովհետև օրենքով նման կարգով հայտնված չէ, Արուսակ Ալեքսանդրին զրկում եք իր նախընտրած պաշտպանի միջոցով իր պաշտպանություն իրականացնելու հնարավորությունից, ավելին Արուսակ Ալեքսանդրին դու զրկում եք պաշտպանից հրաժարվելու քրեական դատավարության օրենքով նախատեսված անվիճարկելի իրավունքից, քրեական դատավարության օրենսգիրքը, ինչ որ ասում եմ, խնդրում եմ հիմա կամ ձեր առանձնասենյակում կարդալ, նախատեսում է, որ պաշտպանից հրաժարվելը բացառապես մի դեպքում վարում իրականացնող մարմինը սույն դեպքում դատարանը չի ընդունում, եթե պաշտպանից հրաժարվելը կարող է հանգեցնել մեղադրյալի որոշակի կամ բոլոր իրավունքների իրականացման անհրաժեշտությանը, խնդրել ինչ որ ես ասում եմ, դրանք արձանագրված են դատավարական օրենքով, մասնավորապես 46-րդ հոդվածի 2-րդ մասով, այսինքն փոխանակ դատարանը գոնե իր գործողություններին առերևույթ օրինական տեսք տալու համար չընդունել Արուսակ Ալեքսանյանի հրաժարվում իր պաշտպանից այս նկատառումներով, որին իմիջիայլոց հակադարձման տեղի էին դա, դատարանը դրեց, ինչպես որ բոլորս համոզվեցինք, ու Արուսակ Ալեքսանյանի կողմից իր դատավարական իրավունքի իրականացումը մեկնաբանեց որպես վարորդին խոչընդոտելու փորձ դատարան։ Ես առաջարկում եմ ևս մեկ անգամ, մի վերջին անգամ վերադառնալ դատավարական հումի մեջ, անկախ նրանից, որ դուք իմ կարծիքով զգում եք Արուսակ Ալեքսանյանի կալանքի հարցին, այսինքն Արուսակ Ալեքսանյանին կալանավորելու հարցը չհասցնելու վտանգ, անկախ այդ վտանգից, այդ վտանգը չարժի, որպեսզի դուք սույն դատական վարույթը դուրս դնեք դատավարական հունից։ Առաջարկում եմ վերադառնալ քրեական դատավարական հուն, առաջարկում եմ վերանայել ձեր դատավարական դիրքորոշումը սույն դատական վարույթի հետ կապված, ընդունել իգիտություն, որ մեղադրյալը, ինչպես որ քրեական դատավարության օրենքն է հռչակում, իրավունք ունի ցանկացած պահի առանց պատճառաբանության հրաժարվելու իր պաշտպանից, և այդ վարագայում դատարանը որպես վարույթ իրականացնող մարմին պարտավոր է նախ Արուսակ Ալեքսանյանին հնարավորություն տալ իր նախընտրած մեկ այլ պաշտպանի ներգրավելու սույն վարույթով, եթե այդ պաշտպանը ներգրաված չէ, կամ այդպիսի հնարավորություն չունենալու պարագայում Արուսակ Ալեքսանյանի համար ապահովել հանրային պաշտպանի ներկայություն։ Ինչ որ ես ասում եմ, սևով սպիտակին արձանագրված է քրեական դատավարության օրենքով, և ինչ որ դուք եք ասում, պաշտպանության դատարան դուրս է կրկնում եմ քրեական դատավարության ռազմի կարգավորումներից, ցավում եմ, որ 5 րոպեվա տարբերությամբ դուք 2 անգամ հաստորեն քրեական դատավարության օրենքին ժրից դրամատիկորեն հակառակ երկրորոշումներ արտահայտեցի։ Հիմա ես ավարտեցի, որ ավարտեմ կստակ պատասխան դատարան, ի՞նչ է ընդամենը 2 րոպե։ Հիմա ճանաչ ասում եք 1 րոպե, հիմա ևս 2 րոպե, և դուք հետ կրկնում եմ, ասում եք Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երթվում եմ իմ դատավարական հիազորություններ իրականացրել սահմանադրության և օրենքների համապատասխան, ես 1 րոպեի համար չեմ երթվել դեռ։ Ես առաջարկում եմ Արուսակ Ալեքսանյանի, Էրիկ Ալեքսանյանի և Թամարա Պետրոսյանի վերաբերյալ սուն դատական վարույթը պատվարժան դատարան ամենայն արժանքով ձեր նկատմամբ բազմից հարցերի մասին արտահայտելու վերադարձնել դատավարական կարգավորումների շրջանակ, անկախ դրանից դուք կհասցնեք
կանանավորել Արուսյան Գալստյանին, թե չեք հասցնի։ Սա այն պարագան է, երբ որ նպատակը չի արդարացնում միջոցները, հավատացնում եմ ձեզ։ Այսքան։ Դատարանը այո իր ձեռնարկությունները իրականացնում է քաղաքական դատարանության ունի մեջ պահելու սուր գործի քննություն և այդ քունից դուրս դնելու ջանքերը բնականաբար չեն կարող ենթի կոչվել։ Ուրեմն եթե դուք նկատի ունեք, Պարոն Մարոյան, դուք արդեն իսկ նեղադրում եք արդարադատությանը խորշընդոտելու մեջ։ Պարոն Մարոյան, ձեզ թույլ չի տրվում հայտարարությամբ հիմա հանդես գալ։ Հայտարարությամբ հանդես կգայ։ Դատական նիստի ավարտին դատական ձեզ հնարություն կտա ձեզ ուզող հարցերի մասին բարձրաձայնել սույն դատական նիստի։ Շատ լավ, բավական դատական շնորհակալություն։ Ես ուղղակի այլ բան եմ ասում և այդ աշխատել չխոսի, ես ձեզ հավատացնում եմ։ Դատավարության մասնակիցներին դատական նիստերի դահլիճում ներկա գտնվող անձանց ներառողին դատական նիստերի քարտուղարի ներկայությամբ ես հետևյալի մարզանագրում։ Արուսյան Ալեքսանյանի նկատմամբ կիրառված կալանքի ժամկետը երկարացնելու հարցը դեռ չքննարկած, դատարանն արդեն արձանագրեց մեկ, որ Արուսյան Ալեքսանյանը իրացնելով իր դատավարական իրավունքը խոչընդոտում է քրեական վարույթին, և երկու, դատարանն արձանագրեց, որ պաշտպանության կողմը քրեական դատավարության օրենքի կարգավորումները տարածի վկայակոչելով ջանում է քրեական դատավարական սույն նիստը կամ սույն հատվածը տապալել, որպեսզի հնարավորություն ունենա Արուսյան Ալեքսանյանը դուրս գալու իրավունքի ուժով ժամկետը դրանալու հիմքով։ Հիմա այս երկու արձանագրումների պայմաններով պատվաճան դատարան, որ աշխարհի բոլոր իմաստուններն են ձեզ համոզել, որ պետք չի երկարացնել Արուսյան Ալեքսանյանի կալանքի ժամկետը, դուք երկարացնում եք։ Հետևաբար ես անձնապես և ես հրապարակավ ներկի պաշտպանյալին եմ խորհուրդ տալիս, որպեսզի ձեռը պահ մնանք, որ է դատավարական դիրքորոշում արտահայտելուց Արուսյան Ալեքսանյանի նկատմամբ կիրառված կալանքի երկարացման հարցի կապակցությամբ։ Նման դիրքորոշում հայտնել նշանակում է լեգիտիմացնել դատարանի անօրինական գործողությունները։ Ես ինքս ավարտում եմ, ձեռը պահ եմ մնալու որևէ դատավարական դիրքորոշում հարկներից, ավելին ես առաջարկում եմ, որ եթե քրեական ունիս դուրս է, դուրս է, դե դուրս է Արուսյան Ալեքսանյանի կալանքի ժամկետը երկարացնել մեկ տարի ժամկետով միանգամից, որպեսզի սույն տհաճ անախորժ իրավիճակները կրկնվեն գոնե մեկ տարի հետո և ոչ երեք ամիս պարբերականությամբ, երեք ամիսով մեկ, այսքան։ Հետևաբար, ես վերահաստատում եմ,
իմ կողմից որևէ դատավարական դիրքորոշում չհայտնելու նպատակը հարմարությունն է, եւ այդ դատավարական դիրքորոշումը չհայտնելու պայմանավորված է նրանով, եւ որ եթե ես հայտնեմ դիրքորոշում, դրանով այս պայմանչապով լեգիտիմացնելու եմ սույն իմ խորինանոզման անօրինական պրոցեսը։ Ես ասեցի, հայտարարությունը մի անգամ եմ կրկնում, առաջարկում եմ Արուսակ Ալեքսյանի նկատմամբ իրավաս տալակի ժամկետը երկարաձգել ոչ պակաս, քան 1 տարով, այսքան։ Ես կոնկրետ հարցի հետ կապված անում եմ հայտարարություն եւ նստում եմ Արեքս Չերկուսը։ Դատական նիստերից մեկի ժամանակ իմ պաշտպան Հովսեփ Սարգսյանը նշեց, խնդրեց, որպեսզի դատավորությունը ընթանա օրենքի շրջանակներում եւ այն չվերացվի թատրոնի։ Դուք էլ ես շատ լավ հիշում եմ, սա ճանաչեցիք, ասեցիք, եթե ձեր նախագահության տեղի ունեցող դատավորությունների նկատմամբ, ապա սանկցիա կդառնա։ Ես էլ ամենուր պատասխանատու նայելով ձեր աչքերի մեջ, հայտարարում եմ, որ թատրոնը շատ մեղմ անցրեց։ Թատրոնը լավ բան է, որ ես անունը չհանգամանքներ։ Սա իրականում մարտեր առանց կանոնների։ Այստեղ որևէ օրենք չի գործում, որևէ տրամաբանություն չի գործում, ամենը ձևական բնույթ է գրում։ Ճիշտ ասած, ինձ երևի Ապոլյան ԿԿ-ի անուշաբույր խցերը շատ ավելի հաճելի են, քան գալ եւ ձեր նախագահության մասնակցել ես դատավարություն չի, սա չգիտեմ ինչ որ անհասկանալի գործընթաց է։ Այսքանը դուք թող դատախազ ասի, դուք լսեք, դուք ծավ տվեք, դուք փալիք, ինչ ուզում եք արեք, ես կամ կամ։ Ձեզ որևէ կրի անուշաբույր այս որպես մեղադրյալ դրում ենք պարտականություններ եւ այդ պարտականությունների ուժով հաճելի թե տհաճ ստիպված եք մասնակցել գործող դատական նիստին։ Բացառությունները նախատեսված են իրական դատավարության գործընթացում։ Երևի ժամանակ ավելի ներքու դատանը գործում է ձերս մնակ այնպիսի արտահայտություններ անելուց, որը կարելի է նախատել որպես դատային նկատմամբ անհարգալից վերաբերում։ Պատվաշան դատարան չտվել, չկա որևէ պարտականություն Սույն Վարորդի շրջանակներ, որ ես կատարած չլինեմ, դա մեկ։ Երկրորդն է, չարեցի ես որևէ արտահայտություն, դա իմ գնահատականն է այս դատավարության վերաբերյալ, եւ որևէ միտում չունեմ դատարան նկատմամբ անհարգալից վերաբերմունք ցուցաբերել, քանի որ ես ինքս կարգավիճակի դատարան եմ եւ պարտք եմ հասկանում, որ ուղիղ եմ։ Պատմական դատարան փորձեմ ժառանգումից հարկեր ձևակերպել մեղադրանքի կողմերի կրոշումը խախտումը միջոցի իրավաշարտության վերաբերյալ եւ դրա շարունակականության հնարավորության վերաբերյալ։ Պատմական դատարան այդ համապատասխան երկու հանգամանքի ցանկանայ անդրադառնա, մասնավորապես Արուսակ Ալեքսյանյանի ներկայացրելով առարևույթ հանցանքները նրա կողմից կառավարել Հունավոր Կասկածի արկայության, ինչպես նաեւ խախտումը միջոցի տվյալներում կառավարման ուղղերին։ Իսկ սպանը նշեմ, որ մեղադրանքի կողմը գտնում է, որ տրված հապանման միջոցը պետք է թողնել ամփոփող, իսկ դրա ժամկետը երկարաձգել ևս 3 ամիս ժամկետով, որպեսզի եզրահանգումը պայմանավորված է նաև իրական գործի դիտերով արդա մի շարք հաստական տվյալներով։ Պատմական դատարան այն ապացույցները, որոնք ապացուցված են եւ ներկայացված են մեղադրական եզրակացությունով, մեղադրական եզրակացության մեջ առերույթության մակարդակով ամենայն դեպս հիմնական դատանուսումներում նրանք հետազոտված չլինելու պայմաններում եւ գնահատման չենթարկելու տեսանկյունից բավարար են այս փուլում հաստատված համարելու Արուսակ Ալեքսյանյանի եւ նրան ենթադրաբար մեծագրվող անցալու առարկների միջև արդյոք օբյեկտիվ կապ, այսինքն հնարավոր Կասկածի արդարությունը, եւ այդ իսկ իմաստով ես առավել առմասը վերլուծության չեմ ենթարկի, հաշվի առնելու նաեւ մի շարք հանգամանքներ կապված հնարավոր Կասկածի առելույթ արկայությունը հաստատված համարելու համար ապացույցները այս բոլորը գնահատելու իմ դիրքորոշման անդրադառնալության հետ։
Պատմական դատարան հաջորդ ցանկանա մանդատարան նաև համանուն միջոցին ունկերի, եթե քիացնան դրել, որ 2023 թվականի հունվարի 18-ին ձեր նախագահության կայացած և օրինական ուժի մեջ գտնվող դատական ակտով արձանագրված համանուն միջոցի ունկերը շարունակում են անկալիներ, նախորդած դատական ինստրին և նախորդած ժամանակահատվածում դատավարական իրադրության այնպիսի փոփոխություն տեղի չի ունեցել, որի արդյունքում մենք կարող ենք քննարկել արձանագրված հիմքերի նվազած լինելը կամ իսպար վերանալը, մասնավորապես անցում չենք կատարել դեռևս հիմնական դատարանների փուլ և հիմնական դատարանները որևէ ապացույց չի հետազոտվել, որևէ վկա չի հարցակվել, հետևաբար այս փուլում առարկայազուրկ է դառնում խոսել այն մասին, որ նախորդի կայացված որոշման արձանագրված հապոնան միջոցի դուքերն արկաչեն կամ գոնե նվազել են։ Պատվարժան դատարան գտնում են, որ սույն փուլում ևս արկա է հապոնան միջոց կալանքի շահանակականության առումով հապոնան միջոցի դուքերից երկուսը, դրանք հաստատված են իրական գործում արկա բաստական դրյալներով, մասնավորապես կոսպս վերաբերում մեղալյալի կողմից անցանք կատարել կանխելու և իր վրա դրված բարտականությունը չկատարելու ողջամիտ հնարավորությանը, ընդ որում երկրորդ հիմքի առկայությունը պետք է հաստատել նաև իր վրա դրված բարտականությունը չկատարելը ապացուցման գործընթացի միջամտելու եղանակով, այն է քրեական դատավարության մասնակցող դատավարության մասնակիցների վրա անօրինական ազդեցություն գործադրելու ճանապարհով և դրա հետ կապված նաև անհատական դերմուված լոգանցան կատարելու եղանակով։ Պատվարժան դատարան իմ նշված դիրքորոշումը առավելապես հիմնված է նաև այն փաստերի վրա, որ Արուսյակ Ալեքսանդրյանը բաղեցրել է ենթադրյալ հանցանքը կատարելու ժամանակ արտոց դատական իշխանության առնում պաշտպանարանձ է հանգստացել և նրան մեղսակերպող առերևույթ հանցավոր առարկների դրսևորման համատեքստում հաշվի առնելու վերջինիս առերևույթ առանձնատուն ակտիվները ենթադրյալ հանցավոր նպատակին ամեն դեպքում հասնելու մղումը, ինչպես նաև այն հասարակական հարաբերությունների բնույթն ու կարևորությունը, որոնք իր պաշտպանության տակ են առնված նշված հանցավոր առարկների քերականացմամբ, նաև հաշվի առնելով մեղսակերպող ենթադրյալ հանցավոր առարկների համար նախատեսվող պատասխանատվության չափը և ուջը պատասխանատվությունը և դրա չափը գտնում են, որ մեղավիրյալ Արուսյակ Ալեքսանդրյանի պաշտպանության դրված հապոնման միջոց կալանքը իրավա չափ է, դրա փոփոխելու այս դուն նաև այլազանքային հապոնման միջոցներից որևէ մեկը փոփոխելու իրավա չափի արդա չէ, հետևաբար մեղադրանքի կողմ այն դիրքորոշմանը, որ հապոնման միջոցը պետք է թողնել անփոփոխ, իսկ դրա ժամկետը երկարացրել ևս 3 ամսով։ Ես միշտ ասեցի, որ դիրքորոշում չունեմ և պնդում եմ հաշվի առնելով ներկայացված իրողությունը, բայց նաև նկատի ունենալու, որ քրեական դատավարության օրենքի որոշակի կարգավորումներ անիմանումներին պարտադրումը այս հարցի քննարկման շրջանակում մասնավորապես դատարանի համար և դատարանի կողմից այլ ընտրանքային խախտման միջոցի հարցի քննարկման համար հենց ներկայացված միջնորդության հարցի միություն, ես ցանկանում շատ հարկերջ հիշել մի հետևյալի մասին։ Ուրեմն, կարելի ասել մոտ 20 տարի, 2003 թվականին նախորդ խմբագրության քրեական դատավարության օրենսդրական մտերմության մեջ, մենք չենք ունեցել այլ ընտրանքային խախտման միջոցի որպես տեսակ քննարկման կարգ։ Բարեբախտաբար 20 տարի անց իրավունքը և դատավարությունը զարգացել է և ունենք մի այնպիսի իրողություն, որ նոր դատավարության օրենքը տնային կառույցը որպես այլ խախտման միջոց, ավելի նվազ տեսակի խախտման միջոց այնուամենայնիվ նախատեսել է։ Եվ եթե բոլորս ուշադրություն դարձնենք քրեական դատավարության օրենքի այդ համապատասխան կարգավորմանը, տնային կառույցը որպես խախտման միջոցի տեսակ կառույցից մի փոքր նվազ խախտման միջոցի տեսակ գրեթե ոչնչով չի տարբերվում կալանքից։ Ինչը որտեղ տնային կալանքը նույնպես նախատեսում է այնպիսի իրավատույթ, որը վերաբերում է այնուամենայնիվ անձի ազատության իրավունքի որոշակի սահմանափակում։ Եվ նաև դրա մեջ ներառվող այլ հարաբերությունները, մասնավորապես հաղորդագրության ունենալու կամ չունենալու վերաբերյալ,
ևս գրեթե նույնացում են տալանքը, որպես կապվում են միջոցի տեսակի հետ։ Ինչու՞, որովհետև թե կալանքի դեպքում, թե տնային կալանքի պարագայում դատարանը կարող է սահմանափակել նաև այդ հավատարմության ձևերից որևէ մեկը։ Ամփոփելով խոսքս, ևս մեկ անգամ ցանկանում եմ նշել, որ տնային կալանքը գրեթե ոչնչով չի տարբերվում հենց կալանքը որպես կապվում միջոցի տեսակից։ Ես խնդրում եմ ձեզ պատվաժան դատարան, ինչու եմ խնդրում և ինչու եմ հանդես գալի հենց այս հարցի համատեքստում դիրքորոշման, որովհետև քրեական դատավորության նորոգույթը այն ու ամենայնիվ որոշակի իմպերատիվ կերպով պարտադրում է այդ խաղաղման միջոցի քննարկման շրջանակներում, որպեսզի պահանջ։ Ես խնդրում եմ ձեզ հարգելի դատարան, անկախ նրանից, թե այս քննարկումը ինչ ֆորմատով այսօր իրականացվեց, մենք որպես պաշտպանության և մասնավոր դատավորության մասնավոր մասնակիցներ ինչպիսի ֆորմատով դիրքորոշման հանդես եկան, այնուամենայնիվ խնդրում եմ ձեզ զուտ իրավական ողջամտության շրջանակներում առավել քննարկման առարկա դարձնել տնային կալանքի հնարավորության հարցը, որովհետև կրկնում եմ այն գրեթե որևէ կերպ բովանդակային առումով կալանքը որպես պատկանող միջոց տեսակից չի զիջում և չի տարբերվում։ Խնդրում եմ հաշվի առնել նաև երկարատև կալանքի տակ գտնվելու հանգամանքը, որով շատ կարևոր է եվրոպական դատարանի որոշումներով նախատեսված չափանիշներին։ Ես հիմա չեմ ցանկանում իրավական, այսպես ասած, խորը վերլուծություն ներկայացնել, որտեղ կվերաճի իմ երկրորդը որպես այնպիսի դիրքորոշում հայտնելուն, որը չեմ ցանկանում հարգասի պան Մանուկյանի և Տիկին Ալեքսանդրյանի դիրքորոշմանը, բայց այնուամենայնիվ խնդրում եմ ձեզ, ես չեմ ձեռնանում դպքընկծել մի բառը, խնդրում եմ ձեզ այդ հարցի քննարկումը խորապես իրականացնել և ողջամտության սահմաններում կայացնել համապատասխան որոշում։ Այսքան։ Դատարանը քննարկելով Մեղադիար Արձակ Ալեքսանդյանի նկատմամբ կիրառված փոխադրման միջոց կալանքի արտադրական գրանցումը երկարացնում հարցը, արձանագրում է, որ այս պայմանությամբ շարունակում են հարկավիրել Արսիակ Ալեքսանյանին կալանքի տակ կայելու ուժերը, որոնք արձանագրվել են 2027 թվականի նոյեմբերի 18-ի որոշմամբ, և որ այդ ուժերը որպես այդպիսին չեն վերացել և չեն նվազել այն ռիսկերը, որոնք դատարանը որոշմամբ արձանագրել է։ Երկրի ժամանակ դատարանը նայագրտում է, որ այն ապացույցները, որոնք ենթակայն ապետազոտման, դրանց դիտադրելության հետ կապված հարցերը առաջիկան պետք է քննարկման առարկաներն են, որոնք կարող են նշանակություն ունենալ ապահովիչոցի հարցի քննարկման համար։ Դատարանը ղեկավարելով քրեական դատավարության ընդգրկի 31-րդ, 33-րդ, 34-րդ, 16-րդ, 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 17-րդ, 273-րդ ուղղված որոշում են Մեղադիար Արսիակ Ալեքսանյանի նկատմամբ կիրառված պահպանման միջոց կառավարման կանգնեկը երկարաձգել 2 ամիս ժամանակով, մինչև 2023 թվականի հունիսի 18-ը, այլընտրանքային խաղաղման միջոցի հետ կապված բազմաթիվ հարցերը, հաշվի առնելով, որ դատարանը գնահատում չեն վերացել և չեն նվազել այդ ռիսկերը, որոնք դրվել են խաղաղման միջոցի իրավունքում, ի դրանք չեն կարող բավարար գնահատվել տնային կալանքը որպես պիտանի միջոց առարեստելու համար, ըստ այդ առումով այլընտրանքային խաղաղման միջոցի իրավունքը դաշնակետները ընդմիջում Հավան միջոց կալանքի ժամկետի երկարացով երկարացեքերը որոշում առանում պատրխում տեսքով սահմանված ժամկետում ուղարկեի դատարության մասնակիցներին։